Տիկին Ալավերդյան, այս ժամանակահատվածում մամուլում հրապարակումներ եղան, որ Նիկոլ Փաշինյանը իր անձնական վրեժն է լուծում Ռոբերտ Քոչարյանից, ինչու՞ չէ նաև նշվում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վրեժն է լուծում նաև։ Ձեր դիտարկումները այս հարցի հետ կապված։ Ես ձեզ ասեմ, որ նմանությունը, երևի թե նմանությունն է ծնում այդ գաղափարները, այսինքն եթե նայում ես ընթացքը, ապա նախ և առաջ այդ ժամանակացույցը, երբ են անում մեկ օր շուտ քան, ասենք թե այդ լրության օրը և այլն, մենք առաջի երկիրը չենք աշխարհում, որ անցնում է այդպիսի ճանապարհ, և քանի որ այդպիսի դեպքերը եղել են այլ պետություններում և իրոք հաստատվել են որպես հետապնդումներ, դրա համար էլ այդ վարկածը գոյություն ունի։ Ինչու չեմ ես անպայման ասում դրա մասին, որովհետև ես դեռ հույս ունեմ, որ այդպիսի արձագանքները կսթափեցնեն այդ գործողություններ անողներին։ Կրկնում եմ, դա ինչքան էլ մեծ լինի մարմաջը կամ համոզմունքը, որ հենց այդպես պետք է գործել, դա վնաս է հասցնում Հայաստան պետության իմիջին, հստակ, և եթե կարդակ միջազգային որոշ թերթեր կամ ամսագրեր կամ կայքեր, դուք կտեսնեք այդ վտանգը, որ երկրում տեղի են ունենում ոչ կորրեկտ գործընթացներ, հենց դատավարական իրավունքների տեսակետից, Հայաստանը չի, որ առաջինը դրա մասին խոսել է։ Եվ այսինքն դուք հուսով եք, որ այս հրապարակումների, այս կոչերի, այս արձագանքների համար… Հուսելի կլինի, դասեք, ես ինչու եմ դեռ հուսով, չի կարող պատահել, որ այս իշխանությունները ունենալով նախկինների օրինակը վերջապես չտեսնեն, որ ոչ թե միայն յուրայիններին պետք է լսես և ոգևորվես, այլ եք պետք է լսես նրանց, ովքեր ասում են հակառակ կարծիքը։ Եթե դու չլսես հակառակ քո այն ջատակովներին, շատ անգամ կույր սիրով տարապող և այլն, դու անպայման կարժանանաս այն նույն իրավիճակներին կամ նույն, ինչպես ասեմ, ճակատագրին, ինչպիսին է, որ արժանացել են նախկին իշխանությունը։ Սա